Ժողովուրդ, արևի հետ 100 օրում նիհարել ենք 36,5 կիլոգրամ համով ուտելու, առանց սոված մնալու։ Այս ընթացքում սոված մնացել ես, սովի զգացողություն ունեցել ես։ Ինչ ասում եմ, մենակ անկեղծ պատասխանի։ Ինչ որ դժվարություն եղել է ծրագրի ընթացքում։ Չէ, դժվարություններ չեմ ունեցել։ Երկու անգամ խախտում եմ արել։ Այդ երկու անգամ խախտում անելը շատ լավ է։ Նայեք, մենք նիհարում ենք առանց վիրահատությունների, առանց սովամահ լինելու, առանց մարմինը թուլացնելու, այսինքն այս ամեն ինչը, ինչը որ մենք անում ենք, այնքան հեշտ ու հաճելի է։ Ուղղակի ես խի եմ այս ամեն ինչը շեշտում, ուզում եմ, որ բոլոր բարձր կշիռ ունեցող մարդիկ իմանան, որ իրանք կարան նիհարեն իմ հետ շատ հեշտ, առանց դժվարությունների, առանց նարկոզների, առանց շրամների, չգիտեմ, ոնց որ մի քիչ թրենդային է դարը, շատերը ձգտում են վիրահատության, որ շատ արագ արդյունքի հասնեն, բայց եկեք տեսեք, որ ընդամենը 100 օրում մենք 36,5 կիլո արդյունք ենք գրանցել։ Ու գնում ենք առաջ, ես ու Արևը ձեզ ցույց ենք տալու, թե ոնց կարա մարդը մոտավորապես մի տարվա ընթացքում հասնի իդեալ։